Եվ այսպես, վերջապես լրացավ այն ժամկետը, երբ քաղաքական ուժերը պետք է հստակեցնեին, թե ում հետ, ում դեմ են պայքարելու հանուն մեր ձայների։ Ու լավ է, որ կար վերջնաժամկետ, որովհետև թվում էր, թե դաշինքների ստեղծումն ու պառակտումը կարող էր անվերջ շարունակվել։ Բայց վերջնաժամկետը 5-7-ի էր։ Հիմա կարելի է ասել, որ քաղաքական ուժերը բացել են ընտրություններին մասնակցության ռազմավարական խաղաթղթերը։ Եվ այսպես, խորհրդարանական ընտրություններին կմասնակցի 4 դաշինք և 5 կուսակցություն։ Ովքեր են նրանք, որ ընդգրկվել են կուսակցությունների ու դաշինքների նախընտրական ցուցակներ։ Ճանաչենք բոլորին Հականե, Հանվանե։ Գրափարյան այս բառակապակցությունը նշանակում է ճանաչել անվանական, տեսնել աչքերով։ Քաղաքական ուժերը մինչև իրենց նախընտրական ռազմավարությունը ներկայացնելը սպասում էին ամենամեծ քաղաքական ուժին հանրապետական կուսակցությանը։ ՀԿ-ն ցուցակը հրապարակեց 3 փուլով, առաջին փուլում ներկայացրեց վարկանիշայիններին, երկրորդում համամասնականի առաջին 10-ին, հետո ամբողջականը։ ՀԿ-ի ցուցակի առաջին հնգյակը ամենանսպասելին էր, այն գլխավորում է պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը, նրան հաջորդում է քաղաքապետ Տարոն Մարկարյանն և արտադրության նախարար Արփինե Հովանիսյանը։ Հնգյակում են պատգամավորներ Արաբաբլոյանն ու մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը։ Կուսակցության առաջին տասնյակը մեկ բառով կարելի ասել՝ երիտասարդական։ ՀԿ հնաբնակները այս անգամ հայտնվել են կուսակցության հաջորդ տասնյակում։ Այսպիսի ցուցակով Հայաստանի Հանրապետական կուսակցությունը մեծ հնարավորություն ունի ազատ մրցակցության պայմաններում գրանցել լուրջ հաջողություն։ Խորհրդարանական երկրորդ ուժը ԲՀԿ-ն մինչև վերջին պահ կուլիսային բանակցությունների մեջ էր։ Տարբեր քաղաքական ուժեր հայտարարեցին Ծառուկյանի շուրջ համախմբվելու, հետո նրանից հեռանալու մասին։ Ընտրացուցակը ԿՀ տանելու վերջին օրը Ծառուկյան Դաշինքի հետ հուշագիր ստորագրեցին նորաստեղծ ալյանսն ու առաքելությունը։ Եվ այսպես Ծառուկյան Դաշինքը կգլխավորի Գագիկ Ծառուկյանը։ Նրան կհաջորդեն վերասկիշ պալատի նախագահ Իշխան Զաքարյանն ու պատգամավոր Նաիրա Զորաբյանը։ 4-րդ և 5-րդ հորիզոնականներում կլինեն ԲՀԿ հնաբնակներ Վարդան Բոստաջյանն ու Միքայել Մելքումյանը։ Ծառուկյան Դաշինքի 5-րդ հորիզոնականից ներքև հայտնվել են մյուս կուսակցությունների ներկայացուցիչները։ 6-րդում ՀՇԱ-ական Արարատ Զուրաբյանը, 7-րդում Տիգրան Ուրիխանյանը։ Տասնյակում են նաև Հովիկ Աբրահամյանի որդին՝ Արգամ Աբրահամյանը։ Պետք է մենք կարողանանք մարդկանց հնարավորություն տանք, որ մի պահ այդ տնտեսական ճգնաժամը կանգ առնի։ ՀԱԿ ՀԺԿ Դաշինքի ցուցակը ամենականխատեսելին էր։ ՀԱԿ-ը խորհրդարանական ընտրություններին մասնակցության գործընթացը սկսեց ընտրական օրենսգրքի վերաբերյալ բանակցությունների նախաձեռնությամբ։ Մի քանի ամիս տևած բանակցություններից հետո իշխանությունն ու ընդդիմությունը համաձայնության եկան նոր ընտրական օրենսգրքի շուրջ, որով կկազմակերպվեն խորհրդարանական ընտրությունները։ ՀԱԿ ՀԺԿ Դաշինքի առաջին տեղում նախկին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն է, երկրորդ տեղում ՀԺԿ նախագահ Ստեփան Դեմիրճյանը։ Նրանց հաջորդում են Լևոն Զուրաբյանն ու Զոյա Թադևոսյանը և Արամ Մանուկյանը։ Այստեղ, ինչպես ասում են, առանց անակնկալների է։ Մենք անցնում ենք շատ ագրեսիվ, կրեատիվ, լուրջ հարձակվածի։ Հոյդան խորհրդարանական ընտրություններից գրեթե 1 տարի առաջ հանրապետական կուսակցության հետ կոալիցիոն հուշագիր ստորագրեց, բայց ընտրություններին կմասնակցի առանձին սեփական ուժերով առանց Դաշինքի։ Միայն ընտրությունից հետո պարզ կլինի կոալիցիա կկազմի թե ոչ։ Հոյդա առաջին ընկյակում 5 ընկերներն են՝ Արմեն Ռուստամյանը, Աղվան Վարդանյանը, Դավիթ Լոկյանը, Արմենուհի Քյուրեղյանն ու կրթության նախարար Լևոն Մկրտչյանը։ Նոր սկիզբ բացելով առաջի հերթին հասկանում ենք եւ ակնկալում ենք, որ դա պետք է բերի նոր որակի իշխանություն։ Ամենահետաքրքիրը ելքի ձևավորումներ։ Նիկոլ Փաշինյանը մի քանի ամիս առաջ հայտարարում էր, որ քաղաքական դաշտում միակ ընդդիմադիր ուժը իրենք են եւ չեն պատրաստվում որևէ քաղաքական ուժի հետ դաշինք կազմել։ Վանաձորում կայացած դիմընտրություններում Դաշինքի 2 ուժերը պայքարեցին միմյանց դեմ եւ հաշտվեցին պատգամավոր Թևան Պողոսյանի տանը՝ գինու բաժակի շուրջ։ Այնուհետև քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը վերանայեց Դաշինքների հարցում իր դիրքորոշումը՝ Լուսավոր Հայաստանի եւ Հանրապետություն կուսակցության հետ դաշինք կազմելով։ Ելք Դաշինքի նախընտրական ցուցակում առաջատարը Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուկյանն է։ Երկրորդ տեղում նախկին վարչապետ Արամ Սարգսյանը եւ երրորդում Նիկոլ Փաշինյանը։ 4-րդ եւ 5-րդ տեղերում են քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչներ Մանե Թանդիլյանն ու Սասուն Միքայելյանը։ Ելք Դաշինքը ստատուս-քվոն փոխելու ուժ է։
Օրինաց երկիրը նախընտրական գործընթացին մասնակցությունը սկսեց անուն փոխելով, մինչև նախընտրական շրջանը այլ քաղաքական ու հասարակական կազմակերպությունների հրավիրեց իր կուսակցություն։ Համագումար արեց, որից հետո ՕԵԿ-ը վերանվանվեց հայկական վերածնունդ։ Ցուցակների ճշտման պրոցեսում եղան միավորներ, որոնք սկանդալով հեռացան վերածնունդից։ Ու չնայած հայտարարված մի քանի տասնյակ կազմակերպությունների դաշինքին, հայկական վերածննդի առաջին հնգյակում հին օրինացն է։ Ցուցակը գլխավորում է Արթուր Բաղդասարյանը, հաջորդում են Մհեր Շագել Ձյանը, Հեղինե Բիշարյանը, Հովանես Մարկարյանն ու Իշխան Խաչատրյանը։ Ցուցակում կան ինչպես գործող հանրությանը ծանոթ քաղաքական գործիչներ, այնպես էլ նոր երիտասարդ մարդիկ։ Դրամատիկ էր Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքի ձևավորումը։ Նախ պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը հայտարարեց քաղաքականություն մտնելու մասին, հետո Վիկտոր Դալակյանը հայտարարեց Սեյրան Օհանյանի հետ գործակցելու մասին, ապա մամուլը շրջանառեց նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի հետ գործակցության մասին լուրը։ Ներքին բանավեճերից հետո դաշինքից դուրս մնացին Վիկտոր Դալակյանն ու Պարույր Հայրիկյանը։ Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքի ցուցակի հրապարակումից հետո նոր հարցեր առաջացան։ Առաջին տեղում նախկին պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն է, երկրորդ տեղում ժառանգական Արմեն Մարտիրոսյանը և երրորդ տեղում Վարդան Օսկանյանը։ Ժառանգություն կուսակցության ղեկավար Ռաֆի Հովանիսյանը հայտնվել է նախընտրական ցուցակի 11-րդ տեղում։ Հետաքրքիրը միայն Ռաֆի Հովանիսյանի ցուցակի համարը չէ, այլև կուսակցության անունը։ Դաշինքի անվան մեջ օգտագործել են Սեյրան Օհանյանի և Վարդան Օսկանյանի ազգանունները, բայց Ռաֆի Հովանիսյանի անունը և ստացվել է օրո։ Կնկատեք, մտածողության, գաղափարախոսության, փիլիսոփայության, տնտեսական քաղաքականության գդրուկ փոփոխություն։ Ազատ դեմոկրատներ կուսակցությունը խորհրդարանական ընտրություններին մասնակցելուց առաջ խմբավորվեց Հրանտ Բագրատյանի ազատություն կուսակցության հետ։ Երկար քննարկումներից հետո որոշում կայացվեց, որ խորհրդարանական ընտրություններին երկու կուսակցությունները կմասնակցեն մեկ ցուցակով առանց դաշինք կազմելու։ Ցուցակը գլխավորում է Խաչատուր Հակոբելյանը, նրան հաջորդում է նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը, ապա նախկին ժառանգականներ Ստյոպա Սաֆարյանն ու Անահիտ Բախշյանը։ Նախընտրական պրոցեսի անակնկալը Հայաստանի Կոմկուսն էր։ Մինչև ցուցակը կհանձնելու վերջին օրը Կոմկուսը չէր հայտնել խորհրդարանական այս ընտրություններին մասնակցելու մասին։ ՀԿԿ Լոկոմոտիվը Տաճած Սարգսյանն է, որին հետևում են Վազգեն Սաֆարյանը, Գագիկ Մանուկյանը, Մարա Շահինյանը։ Եթե ազգային ժողովում կոմունիստական քաղաքապահոխոս կրեողներ չեն լինում, իսկում է տվյալ ազգային ժողովը ուղագյորեն կաղում է երկու ոտքով։ Այսպիսով, այս ընտրություններին կմասնակցի 4 դաշին և 5 կուսակցություն, պատգամավոր լինելու համար կպայքարի 1593 թեկնածու, ստացվում է 1 պատգամավորական մանդատի համար 15 հավակնորդ։ Զորափարյան, Պոստֆակտում։